Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լրատվական կենտրոնը։ Վլադիմիր Պուտինը երեք շնորհակալություն հայտնեց Կրեմլում հյուրընկալված Իլհամ Ալիևին Ղարաբաղի հարցում փոխզիջումային լուծումների համար, այդպես էլ չհստակեցնելով ինչի մասին է խոսքը։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների դեմ առ դեմ հանդիպումը տեղի ունեցավ հայ-ադրբեջանական սահմանային նոր լարվածության ֆոնին։ Պուտին-Ալիև հանդիպումից երկու շաբաթ առաջ էլ Կրեմլի ղեկավարը բանակցություններ էր վարել Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի հետ, որի արդյունքներն այդպես էլ չպարզաբանվեցին։ Հիշվեց լուծման սպասող ցավոտ հարցերի վերաբերյալ Վլադիմիր Պուտինի հայտարարությունը, որոնց կարգավորման համար ըստ Կրեմլի ղեկավարի անհրաժեշտ է ժողովրդի վստահությունը, որն էլ վերջին ընտրությունների արդյունքներով ըստ Պուտինի Փաշինյանը ստացել է։ Իդուկ մուբարակ։ Спасибо։ Իդ մուբարակ։ Ռուսաստանի նախագահը ինչեց շատ արաբերեն այս շնորհավորանքով երեք երեկոյան Կրեմլում մեկնարկեցին Վլադիմիր Պուտինի եւ Իլհամ Ալիևի բանակցությունները։ Բանն այն է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը համընկել էր մահմեդականների կարևորագույն տոներից մեկի՝ Կուրբան Բայրամի հետ։ Поздравляю вас. Спасибо большое. Всего самого доброго։ Երկու նախագահների այս հանդիպման ընդհանուր մտնոլորտը եւս եթե տոնական չէր, ապա գոնե բավական ջերմ էր։ Ալիևն ու Պուտինը պարբերաբար միմյանց շնորհակալ ալցունային հայտնում, այդ թվում Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի հանգուցալուցման նողված արդյունավետ համագործակցության համար։ Одним из самых важных вопросов остаётся на вопрос урегулирования ситуации в регионе։ Բնականաբար ամենակարևոր հարցերից մեկը մնում է տարածաշրջանում իրադրության կարգավորումը։ Գիտեմ, որ դուք այդ հարցին բնականաբար շատ մեծ ուշադրություն եք դարձնում, մեծ տեղ եք հատկացնում դրան։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, որ գտնվում են նաև փողզիջումային լուծումներ։ Դրանք միշտ էլ ամենաբարձրն, բայց եթե մենք ցանկանում ենք կարգավորման հասնել, իսկ մենք բոլորս էլ ցանկանում ենք, ապա պետք է գնանք այդ ճանապարհով։ Մինչ այժմ մեզ դա հաջողվել է, ինչի համար ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, դիմելով իրադրի Ջանսի պաշտոնակցին, նշում էր Ռուսաստանի նախագահը։ Но до сих пор нам удавалось это делать, за что вас хочу поблагодарить։ Իլհամ Ալիևի համոզմամբ պատերազմական գործողություններից հետո ընկած ժամանակահատվածում իրադրության կայունացման հարցում առանձնահատուկ դերակատարություն է ունեցել հենց Ռուսաստանի նախագահը։ Ну и, конечно, тема постконфликтной ситуации в регионе. Я хотел бы выразить вам благодарность за постоянное внимание к этому вопросу։ Իհարկե կա նաև տարածաշրջանում հետ կոնֆլիկտային իրավիճակի հարցը։ Ես ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել ձեզ այս խնդրի նկատմամբ ցուցաբերած հետաքրքրության, ինչպես նաև կարևոր եւ զգայուն հարցերի լուծման ընթացքում ցուցաբերած անձնական մասնակցության համար։ Մենք մշտական կապի մեջ ենք ռազմական գործողությունների ավարտից հետո անցած 8 ամիսների ընթացքում մեր անձնական շփումները, թե հունվարին կայացած մոսկովյան հանդիպման եւ թե հեռախոսազրույցների տեսքով լուրջ դեր խաղացին իրավիճակի կայունացման առումով։ Մենք վճռականորեն դրամադրված ենք, որպեսզի հետ կոնֆլիկտային ժամանակաշրջանն առավելապես ոչ ցավոտ անցնի։ Համատեղ ջանքերով մեզ դա հաջողվում է, պնդում էր Ալիևը։ Вот постконфликтный период протекал максимально безболезненно. Я думаю, общими усилиями нам это удаётся։ Երեք կայացած բանակցությունների եւս մեկ թեման Մոսկվայի եւ Բաքվի երկկողմ հարաբերություններն են, դրանցում ըստ Ռուսաստանի նախագահի վերջին շրջանում զգալի առաջընթաց է նկատվում։ У нас в следующем году такой большой праздник 30-летие установления дипломатических отношений. Հաջորդ տարի մեզ մոտ մեծ տոն է՝ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Փառք Աստծո, կորոնավիրուսից հետո մեր հարաբերությունները սկսել են վերականգնվել։ Խոսքը նախ եւ առաջ տնտեսական հարաբերությունների մասին է։ Անցած տարի որոշակի անկում էր նկատվում, այժմ արդեն աճի վստահ տեմպեր կան եւ հարաբերությունները վերականգնվում են։ Ռուսաստանը Ադրբեջանի տնտեսությունում վստահորեն առաջատար դերերից մեկն է զբաղեցնում եւ ակտիվորեն աշխատում է նաեւ մեր միջկառավարական հանձնաժողովը, հայտարում էր Վլադիմիր Պուտինը։ Мы планируем направить к вам нашу представительную делегацию. Ռուսաստանի նախագահի խոսքով ի դեպ առաջիկայում այդ կապերը ըստ ամենայնի էլ ավելի են ամրապնդվելու, քանի որ Բաքու կայցելի մեջ բերում ռուսաստանյան ներկայացուցչական պատվիրակությունը։ Իլհամ Ալիևի խոսքով էլ ռուս-ադրբեջանական տնտեսական կապերի խորացման ամենավառապացույցը այն արդյունքներն են, որ գրանցվում են երկու երկրների կողմից ստեղծված համատեղ տրանսպորտային նախագծերի աշխատանքի ժամանակ։ Ես ձեզ հետ լիովին համաձայն
համաձայն եմ, որ մենք վստահորեն առաջ ենք շարժվում։ Առաջին կիսամյակում մեր ապրանքաշրջանառությունն աճել է, ինչը շատ կարևոր է, քանի որ անցած տարի այն մոտ 10%-ով անկում էր ապրել։ Լուրջ թափ են հավաքում նաև մեր հարաբերությունները տրանսպորտային տարածքի ոլորտում։ Հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքով այս տարի տեղափոխված բեռների ծավալը աճել է մոտ 20%-ով, դա նշանակում է, որ այդ միջանցքն աշխատում է մեծ ծավալներով, հայտարարում էր Ադրբեջանի նախագահը։ Коридор уже работает, можно сказать, в большом объеме. Այլ թեմաների մասին Լոռու մարզպետի հայտարարությունից հետո, թե պետք է հրաժարական տան մարզի այն համայնքապետերը, որոնք սատարել են ազգային ժողովի ընտրություններում պարտություն գրած ուժերին, ընտրություններով պաշտոնի եկած գյուղապետերը մեկը մյուսի հետևից հեռանում են։ Ամենատարբեր պատճառաբանություններով, վկայակոչելով առողջական անակնկալ ցակած խնդիրներից մինչև գերհոգնածությունը։ Լոռու մարզի Գյուլաքարակ խոշորացված համայնքի ղեկավար Մհեր Գևորքյանը հրաժարականի դիմում է գրել ու հեռացել պաշտոնից։ Չնայած 20 օր առաջ ազատությանը տված հարցազրույցում ասում էր, ոչ մի դեպքում հրաժարական չի տա, ավելին մտադիր էր առաջադրվել հաջորդ տարի կայանալի կընտրություններին, համոզված, որ կվերընտրվի։ Մինչդեռ 3 Մհեր Գևորքյանն առողջական խնդիրներով պայմանավորելով հրաժարականի դիմում է ներկայացրել համայնքի ավականուն։ Հրաժարականն ի գիտություն են ընդունել, արձանագրություն կազմել, շուտով կուղարկեն կառավարություն հաստատման։ Դիմում առողջական խնդիրների պատճառով ձեզ եմ ներկայացնում իմ հրաժարականի դիմումը, խնդրում եմ ընթացք տալ։ Համայնքապետի տեղակալ Ռաֆիկ Վարդանյանն ասաց, երեկվա ավականունից տուն Գևորքյանը պաշտոնից հեռանալու կոնկրետ պատճառ չի նշել, իրենք էլ չեն պնդել իմանալու։ Ինքը որոշել էր անցած շաբաթ, ասա որ երկու շաբաթի պետք է հրաժարական տա։ Որևէ պատճառ չի նշել։ Չէ, դեռ պատճառ չի նշել։ Բա դուք չհարցրեցիք, ի՞նչն է պատճառը։ Դե ճիշտ ասած չհարցրին, կարող է առանցի խոսանք ասի, բայց միստի ժամանակ չենք հարցրել։ Մհեր Գևորքյանը պաշտոնավարման ողջ ընթացքում հանրապետական կուսակցության անդամ է եղել։ Մեկ ամիս առաջ տեղի ունեցած ազգային ժողովի ընտրություններին աջակցում էր Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքին ու մասնակցում նրա հանրահավաքներին։ Քվեարկության արդյունքում 6700 ընտրող ունեցող համայնքում Դաշինքի օգտին քվեարկեց ընդամենը 710 մարդ, 3 անգամ պակաս քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ձայն տվածների թվից։ Ընտրություններից հետո Լոռու մարզպետ Տարամ Խաչատրյանը հայտարարեց, թե պետք է հրաժարական տան մարզի այն համայնքապետերը, որոնց սատարած քաղաքական ուժերն ազգային ժողովի ընտրություններում պարտություն են կրել։ Ըստ մարզի ղեկավարի, այդ համայնքապետերն իրենց համայնքներում վստահություն չունեն և ընտրություններին մասնակցած կուսակցությունների պարտությունը նաև իրենց պարտությունն է։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ պիտի այդ մարդիկ հրաժարական տան և նորից մասնակցեն ընտրությունների, որպեսզի հասկանան արդյոք ժողովրդը իրենց վստահում է, թե չի վստահում։ Միակ ճանապարհը քաղաքակիրթ սա է, բայց նորից եմ կրկնում, պետք է քաղաքական կամ դրսևորեմ։ Ես համոզված եմ, որ շատերը վստահ չեն, որ իրենք կվերընտրվեն։ Գյուլաքարակի պաշտոնաթող համայնքապետն այսօր արդեն աշխատանքի չէր ներկայացել։ Չհամաձայնեց հանդիպել, բայց հեռախոսով ազատությանն ասաց, 22 տարվա պաշտոնից հեռանում է առանց լուրջ պատճառների, կրկին ընտրություններին մասնակցելու պայմանով։ Բայց ինչի հրաժարվեցիք այդ դեպքում։ Դա ես ու իմ աստվածը գիտի, դուրս դա ոչ մեկի գործը։ Բարոսրուս լավ չէ, մի քիչ ուզում հանգստանամ։ 23 տարի անընդհատ աշխատելու ուզում հանգստանամ։ Մեկ տարի առաջ ևս Մհեր Գևորքյանը հրաժարականի դիմում էր գրել։ Այդ հարցով ավականին միստ էր գումարել, որտեղ համայնքի ղեկավարը հայտարարել էր, թե Լոռու այն ժամանակվա մարզպետ Անդրեյ Ղուկասյանն է իրեն հարկադրել հրաժարվել պաշտոնից։ Մարզպետը ու այսօրվանից ես իրան հաստատ հրավիրել եմ, մարտական եմ տրամադրված։ Ինքը ով ավոր, ինքը պարզ ասում, ինքը ով ավոր համայնքապետին ասում։ Մի քանի ժամ անց այդուհանդերձ Գևորքյանը մտափոխվել էր ու հրաժարականի դիմումը հետ վերցրել։ Այժմ պնդում է, թե ներկայիս մարզպետի հետ անգամ լավ հարաբերություններ ունի, նա իրեն հրաժարական չէր պարտադրի։ Վարդային իշխանության ասել եմ, ժամանակ գնեմ ասել, որ մարզպետի հետ ես շատ հարաբերություն զավաց, բան չի։ Լոռու մարզում վերջին օրերին պաշտոնից հրաժարվելու դիմում են ներկայացրել նաև Հարթագյուղի 34 տարվա և
Սարալանջի 31 տարվա համայնքապետերը։ Նրանցից առաջինն ասաց բիզնես է սկսել, համայնքապետի գործն իրեն խանգարում է, մյուսը թե առողջական խնդիրներ ունի։ Պաշտոնից հրաժարվել է նաև նոր Խաչակապի համայնքապետի պաշտոնակատարը, երկու օրից լրանում է Սարամեջի 13 տարվա համայնքապետի լիազորությունների ժամկետը, ասաց որոշել է նորից կառաջադրվի ու կպայքարի հետագա պաշտոնավարման համար։ Մեկ ամիս առաջ մարզի ամենամեծ գյուղական համայնքի Օձունի ղեկավարը դիմել էր դատախազություն, թե Լոռու մարզպետարանում իրեն ծեծել են այն բանից հետո, երբ պաշտոնից հրաժարվելու մարզի ղեկավարի պահանջը մերժել է, իրավապանները քրեական գործ են հարուցել և Օձունի համայնքապետին տուժող ճանաչել, նախաքննությունը շարունակվում է։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այսօր պետք է հանդիպում անցկացնի քննարկելու Կիպրոսի խնդիրը։ Միջազգային հանրությունը մտահոգված է խնդրի կարգավորման հեռանկարներով, պատճառը վերջերս հասարակության առջև բացված Վարոշա թաղամասի բնակեցման մասին։ Հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ Թուրքական Հանրապետության ղեկավար Էրսին Թաթարի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հայտարարություններն են։ Համաձայն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի, Վարոշան, որը գտնվում է Կղզու Չեզոկ գոտում, պետք է անձեռն մխելի մնա մինչև 1974 թվականին վտարված Կիպրոսցի հույն սեփականատերերի սերունդների վերադարձը։ Եվրամիությունը հայտարարում է կշարունակեն առաջնորդվել Վարոշայի վերաբերյալ անվտանգության խորհրդի համապատասխան բանաձևերով և ստեղծված իրավիճակի համար պատասխանատու են համարում Թուրքիայի կառավարությանը։ Կիպրոսում գտնվող Վարոշայի կարգավիճակի փոփոխության վերաբերյալ հայտարարությունները դատապարտել է նաև Միացյալ Նահանգները։ Սրանք էին ժամինորությունները, լուրերի հաջորդ եթերաժամը հիշեցնեմ 12:00-ին է, ճիշտ կեսօրին կհանդիպենք։